Սահմանադրական դատանի նախագահ Գագիկ Հարությունյանն այսօր հրապարակել է միջազգային կոռուպցիոն խնդիրների վերաբերյալ համառոտ վերլուծություն։ Գագիկ Հարությունյանը նկատել է, որ վերջին տարիներին աշխարհը հենց կոռուպցիայի դեմ պայքարն է համարում սահմանադրական ու ժողովրդավար պետություն կառուցելու ամենակարևոր գործիքներից մեկը։ Իրավունքի գերակայության վիճակի գնահատման հարցում բոլոր հետազոտողներն առանձնակի ուշադրություն են դարձնում հատկապես կոռուպցիային, որպես ժամանակակից սոցիալական ահագնացող հիվանդության։ Վերլուծության համար հիմք են ծառայել Միացյալ Նահանգների Freedom House, Ազատության տուն կազմակերպության տարեկան ամփոփումներն ու միջազգային իրավունքի գերակայության ինդեքսի հրապարակումները։ Freedom House-ի անցումային երկրների զեկույցը ժողովրդավարության մակարդակը համեմատելու գործիք է, որը եվրոպական, բալկանների և եվրասիական խմբերով չափում է 29 երկրի ցուցանիշները։ Իրավունքի գերակայության ինդեքսը երկրները բաժանել է 3 խմբի ըստ պետական իշխանության կոռուպցիայի մակարդակի։ Առաջին խմբում են հիմնական սկանդինավյան երկրները, որտեղ այն 20%-ից էլ ցածր է։ Երկրորդում մինչև 30% և երրորդ խումբը, որտեղ միջին մակարդակը 46%։ Գագիկ Հարությունյանը, համադրելով երկրների տվյալները, Հայաստանը դասել է հենց այս խմբին։ 102 երկրում, կեսից ավելիում 60-ում, կոռուպցիայի մակարդակը անցել է 50%-ը։ Այս թվերը Սահմանադրական դատանի նախագահը համադրել է Freedom House-ի վերջին 10 տարի կոռուպցիայի մասին վերլուծության հետ, որտեղ պարզվել է, որ մի շարք երկրներում այն աճել է և շատ քչերում այն նվազել, այդ թվում նաև Հայաստանում։ 2006-ից 2015 թվականների ողջ ժամանակահատվածի համար Հայաստանի Հանրապետության ցուցանիշները բարելավել են և որոշակի կայուն բարելավում նկատելի է 2010 թվականից հետո։ Սեր Սարգսյանը փետրվարի 12-ին անդրադարձել էր Հայաստանում կոռուպցիայի հաղթահարման ու ժողովրդավարության մակարդակի բարձրացման խնդիրներին։ Նախագահը հայտարարել էր, որ սկսել են ձևավորել կոռուպցիայից պաշտպանելու մեխանիզմ, որի կենտրոնական մասը պետք է լինի դատարանը։ Ժամանակավորեր չլինի, եթե խոսենք շահերի բախման դեպքերի բացահայտման և կանխարգելման առավել արդյունավետ գործիքների ստեղծման անհրաժեշտության մասին։ Էթիկայի հանձնաժողովի լիազորությունների ընդլայնումը, կարծում եմ, նոր լիցք կհաղորդի այս կարևորագույն գործին, ապահովելով առաջադրված բարդ խնդիրների լուծման միջոցների համարժեքությունը։ Մանրամասնելով նախագահի ելույթը, բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի նախագահը նկատեց գույքի և եկամուտների հայտարարագրումից պետք է անցնել հաջորդ փուլին։ Խոսքը հատկապես վերաբերվում է շահերի բախման ոլորտին, քանի որ այստեղ թեև հանձնաժողովին տրված է շահերի բախումը բացահայտելու այդ գործառույթը, թերևս գործիքակազմը բավարար չէ, օրինակ Հայաստանի Հանրապետությունում մենք չունենք շահերի հայտարարագրումը։ Գագիկ Հարությունյանն իր վերլուծության վերջում խորհուրդ է տալիս լուծումը փնտրել ոչ թե ծուռ հայելուն մեղադրելու տրամաբանությամբ, այլ յուրաքանչյուր երկրում իրավիճակի օբյեկտիվ ու բազմակորցոն ախտորոշման ու համարժեք լուծումներ գտնելու ճանապարհով։ Նկատի ունենալով նախագահի փետրվարի 12-ի ելույթի շեշտադրումները, Հայաստանն այլևս մտադիր չէ ծուռ հայելուն մեղադրել։ Զորափարյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։